Շաբաթ օրը վահանի մայրը լույս աշխարհ բերեց զույգ դուստրեր, որոնց անվանակոչեցին Մերի և Մարիամ։ Մերին կշռում էր 3.27 կիլոգրամ, իսկ Մարիամը 2.94 կիլոգրամ։ Քանի կիլոգրամ էին փոքրիկները կշռում միասին։ Հիմա տես, այստեղ ունենք, որ Մերին կշռում է 3.27 կիլոգրամ։ Այստեղ սա ընդգծեն կապույտով։ Իսկ Մարիամը 2.94 կիլոգրամ։ Այսպես, սա էլ կանաչով։ Հիմա մենք պետք է ընդհանեն այս երկու թվերը գումարենք իրար և կստանանք, թե քանի կիլոգրամ են փոքրիկները կշռում միասին։ Ես հիմա այստեղ կապիտով կգրեմ 3.27 կիլոգրամ, 3.27 գումարած 2.94, 2.94, այսպես։ Եվ հիմա կսկսեմ գումարել։ Այստեղ 7-ին գումարած 4 հավասար է 11, այլ կերպ ասած 7 հարյուրերորդականին գումարած 4 հարյուրերորդական հավասար է 11 հարյուրերորդական, որը նույն է, ինչ 1 հարյուրերորդական և 1 տասնորդականը։ Այստեղ մենք կարող ենք գրել 1 հարյուրերորդականների կարգում, իսկ 10-ը փոխանցել տասնորդականների կարգ, և այստեղ կստացվի 1։ Այստեղ 1-ին գումարած 2 հավասար է 3, իսկ 3-ին գումարած 9 հավասար է 12, ուրեմն մենք ունեցանք 12 տասնորդական, 2-ը կգրենք, իսկ 1-ը կտեղափոխենք միավորների կարգ։ Այստեղ ես կդնեմ մեր տասնորդական կոտորակի կետը, և միավորների կարգում 1-ին գումարած 3 գումարած 2 հավասար է 6, այսպես։ Ստացվեց 6.21, Մերին և Մարիամը միասին կշռում են 6.21 կիլոգրամ։ Այսեղ կարող են գրել կգ։ Այսքանը։